Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ ջան, վայ, բարձրախոսս էլ չեմ բերել։ Նոր հիշեցի, որ պետք է բերեի, որ իմ խոսքերս ճիշտ լսվի։ Հա։ Հույսով եմ, որ բոլորդ լավ եք, սիրելիներս։ Այսօր բարձրացել եմ մեր այգին, տեսնեմ ինչ կա, ինչ չկա, բայց ոնց տենում եմ, ամեն ինչ էլ կա։ Հա, այստեղ էլ ինչ են ցանել։ Այնտեղ էլ ինչ-որ բան ա ցանել։ Հələ չէ, հա, հենա դուրս ա եկել, չեմ ջոկում։ Պետք է ամեն օր ջրի, բայց դե ջրողն էլ ով ա։ Հա, սիրելի հետևորդներ ջան։ Հա, դե հիմա փոխենք։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, հələ տեսնենք էս, էսի շլորի ծառեր, թե հա, շլորի ծառեր։ Հələ տենանք վրեն կա, թե չկա։ Հա, էնա կա, վրեն բռնած, այ երևում ա էս պուճուրը։ Այ էս պուճուրը։ Սպասի, ահա, ձեռս։ Այս էլ շատ պուճուր ա, ահա։ Երևում ա, կա։ Հեսա հավելուկ էլ ունենք դուրս եկած։ Ահա։ Անցյալ տարի սերմ եմ բերած եղել Հունաստանից, ստեղ շաղ եմ տվել։ Երևի, եթե այնտեղ չհանձի, դուրս կգա անպայման։ Ահա։ Ստեղ չգիտեմ ինչ ա ցանել։ Հա, էս էլ էպուճուր խնձորի էր, բայց չկա, չի վերցրել։ Չգիտեմ, սկի ծաղկել ա, թե չի ծաղկել։ Հա, բարձրանանք վերև։ Բարձրանանք վերև, տենանք վերև ինչ կա։ Բա, բանն էլ ա շատ, շատ ծաղկել, սերկևիլը։ Ճիշտ ա, ամեն տարի ծաղկում ա, հեսա էս կարմիր, կարմիրները տեսնում եք, այ էսի ա։ Դե հիմա չգիտեմ, վերցրած ա, թե չէ, ինքը պնդոտ ա, թե նոր ա ծաղկում։ Էդ էլ չեմ ջոկում։ Գիլասը ոչինչ։ Ելա եմ մոտիկացել եմ, երևում ա հատիկները։ Գիլասի վրա կա։ Ա, էս սերկևիլները նոր ա ծաղկում։ Հեսա նոր ստեղ տեսա, որ ծաղիկը էնա բացված ա, այնտեղ բողբոջ ա, էլի։ Էս է մեր պուճուր, մեր պուճուր խնձորենին ա, սրա վրա էլ, բայց չգիտեմ, վերցրած ա, թե չէ, բայց ծաղիկը կա։ Ծիրանը, հա, ծիրանի վրա էլ ոչինչ կա, բայց ծառը ոչ, էս տարի ոչ սրսկել ա, ոչ մի բան չի արել, մի հատ կիրակս է։ Բայց ճիշտ բանով պետք ա, որ, ա, շուշան էլ կա։ Էս շուշանը մի օր կգամ, այսօր ուշ ա երևի։ Կարող ա չհասցնեմ, կքաղեմ, կտանեմ, կտապակենք։ Դրան էլ ինչ կա։ Ա, էսա։ Չէ, շլորը կա։ Շլորը կա, էս էր մեր մալինան ա, ազնվամորին որ ասում են, դա ա։ Հա, վերջը բարձրանանք։ Բայց երևում ա, էս շուշանի ժամանակն անցնում ա։ Երևի վաղը, վաղը առավոտյան, առավոտյան չէ, էլի կեսօրվա ժամին երևի գամ քաղեմ։ Թե չէ որ կմնաք փետանաք, չէ, ահա կա, ահա կա, հենա, անպայման կգամ կքաղեմ։ Բարձրացանք էս մյուս տեղը։ Էս էլ թզենին ա, կապույտ թզենին ա, հենա արդեն տերևը դուրս ա գալիս։ Սպիտակ չունենք, նոր ենք դրել, անցյալ տարի եմ դրել, դե հելա փոքր ա։ Էս էլ բանն ա, նուռն ա։ Այնտեղից եմ բերել էլի Հունաստանից, հեն արդեն, դե նուռը ընդհանրապես ուշ ա ծաղկում, ուշ ա ծաղկում ինքը։ Էն Հունաստանում համարյա հունիս ամսին էր ծաղկում, բայց դե շուտ էլ բերքը տալիս ա։ Համ ուշ ծաղկում ա, շուտ էլ տալիս ա։ Մեր սիրելի փիփերտն էլ հեսա կա, փիփերտ էլ կհավաքեմ։ Հա, սել այսպես։ Բարձրանանք է մյուս կողմը, էսի ինչ ծառ է, էսի խնձորի ծառ էր։ Էսի համարյա չորացած ա։ Որ լավ ելնի, տղան կկտրի։ Սա չորացած ա։ Ստեղից կկտրի, որ ինքը բաներ տա, էլի։ Այսքան գալիս ա հողամասը, մենակ ասես խորոված անի։ Էլ ծառերին չնայի։ Օրինակ, էս Վիշնյա, տես էս միանի վրա ահագին կա, բայց այն բանը չորացած ա, պիտի այն կտրվի։ Կտրվի։ Է, ամուսինս որ կար, ամեն ինչը անում էր։ Էս հիմիկվա ջահելները սրանք դեռ չեն կայնում, մենակ ասես ուտեն խմեն հետա իրանց։ Պոպոքի վրա ծաղիկ կար, բայց չեմ ջոկում, վերցրել ա, թե չի վերցրել։ Էդ պոպոքը լավ չեմ կարողանում հասկանալ, վերցրել ա, թե չի վերցրել։ Սրանք ստեղ ինչ կա։ Հա, ստեղ էլ ա մալինան։ Ոնց որ ուզենում ա ծաղկի, էս ծառն էլ ա խնձորի ծառ ա, ծաղկած ա, բայց դե ինչ որ ծաղկում ա, ժամանակին չեն սրսկում, սաղ որդնոտում թափում ա։ Այս էլ ա սպիտակ թուզը։ Էս անցյալ տարի կապել եմ, որ ինքը բան ան էլի, բոյովանա մի քիչ։ Ահա, էսի էլ մեր սև, էն որ ծորի են ասում, նա ա, բայց պլոճները վրեն լիքը, ծառը հիվանդացել ա։ Այ, ես էլ չեմ կարողանում, չգիտեմ ինչ առնեմ, ինչ նյութ պիտի առնեմ, որ սրսկեմ, ոչ էլ կարամ անեմ։ Իմ տարիքը արդեն էլ այն չի։ Երևի այս տարի ոչ գամ ջրելու, ոչ էլ ինչ ուզում ա, էն էլ անեմ։ Հիմա էլ արդեն իրանք պիտի իրանց երեխեքի համար մտածեն։ Էն ժամանակ իմ երեխեքը փոքր են եղել, ես մտածել եմ, հիմա էլ թող իրանք մտածեն, ես էլ չեմ կարա։ Իմ հանգիստս անցկացնեմ, չնայած ինչ հանգիստ։ Հա, ուզում եմ տեղ ճարեմ, աշխատեմ։ Հանգիստ անցկացնող եմ ես։ Հա, սև թթենին ա։ Էն ա, ուզում ա ծաղկի։ Ճիշտ ա, էս սև դամբուլի վրա կա, բայց տենանք էլի ժամանակ կգա, կերևա։ Ինչ ա, ինչ։ Այդպես, սիրելի հետևորդներ, բայց եթե չալարեմ, բան կանեմ, գնամ դանակը վերցնեմ, գամ էդ բանը քաղեմ։ Հա տնամ տոպրակ եմ ճարում, որ գամ էդ շուշանը քաղեմ։ Վայ, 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 վայ։ Ափսոս ա։ Ահա, սիրելի հետևորդներ, բարձրացա վերև, հիմա էլ իջնում եմ։ Չընկնեմ, էս կանաչը այնքան շատ ա, չի երևում, որյանից եմ քայլում, որյանից պետք ա գնամ, որյանից չգնամ։ Բայց այնքան լավ ա, այնքան ոնց մաքուր օդ շնչես, այնքան կանաչ շատ ա, զգում ես, որ մաքուր օդը, մաքուր օդ կա։ Օրորվելով, տրորվելով իջնում եմ։ Զարիկ, օրորվելով, տրորվելով իջնում եմ։ Ոտս էս փոսի մեջ ա ընկնում, էն փոսի մեջ ա ընկնում։ Աղջի, բանա, շուշան կա դուրս եկած, հələ իրան տերևները մատղաշ ա։ Շուշան, շուշան։ Շուշան։ Հա, տերևները մատղաշ ա, տնամ տոպրակ կա, քաղեմ։ Սիրելի հետևորդներ, մի էսքան շուշան հավաքեցի, բայց դե էսի քիչ ա, պիտի տանեմ խաշապ, տանեմ խաշեմ, երկու բուռ կլինի, կտապակեմ։ Էլ ուրիշ բան չեմ կարող անեմ, վաղն էլ կգամ մի քիչ պիպերտ կհավաքեմ, տեսնենք։ Տեղեր կա, որ լավ չի կտրել, ես դզում եմ։ Լա գնանք տնանք էլ, որտեղ չկտրել, նորմալ իմ տղի։ Թողել ա էլի, այսինքն այս մեկը, սա պիտի տակից կտրեր։ Տակից, այստեղից։ Այս էս, հա, կիսաչոր ա էլի, էս էլ ա չոր։ Սա ոնց որ անցյալ տարվանն ա։ Սա պիտի կտրեր, օրինակ, այս տակից։ Վայ։ Ահա։ Էս էլ ստեղից ընդեղից կտրեմ, որ ինքն իրան ոնց որ ուզում ա անձրև գա։ Ընդեղից կայծակի նմուշներ ա երևում։ Երևի ուրիշ տեղ անձրև ա գալիս։ Սարիկ, տեսար, որ կայծակ ա տալիս։ Մի րոպե, սիրելի հետևորդներ ջան։ Սիրելի հետևորդներ, այս մութն ընկնում ա, նոր տուն եմ գալու։ Աշխատածս էլ իջա երկու բուռ, որ խաշեմ երկու բուռ շուշանա։ Նոր մտածեցի, ասի, կարելի ա մի քիչ էլ սիբի խառած ու իրար հետ տապակած, արդեն հոյակապ բան կստանա, որ անոնված է տանտերի։ Սիբի անոնված։ Հələ տնամ մերս խանութում կա, դրանց էլ վերցնեմ, տանեմ, իրար հետ տապակեմ։ Սիրելի հետևորդներ, դե երևի նորից կհանդիպենք, չեմ ուզում ստեցություն ասեմ, չգիտեմ քանի րոպե եմ խոսացել, քանի րոպե եմ մնացել, երևի ստեցությունն էլ տանը կասեմ, կամ մի հատ սուրճ կխմենք, հետո կասեմ, չգիտեմ, բայց ասեմ, որ բավականին հագեցա այս մաքուր օդից։ Շատ լավ ա։ Տանը նստած արդեն ջղայնանում էի ինքս ինձ, չեմ կարող տունը նստեմ, պիտի մի բանով ես զբաղվեմ։ Ատենց։ Դե կհանդիպենք մի քիչ հետո։ Սիրելի հետևորդներ, ճիշտ ա, երեկ հողամասից եկա, ուշ էր, ուշ ժամին սուրճ չեմ խմում, իհարկե ես չեմ խմում, բայց խմողներ կան։ Մի առավոտյան ա, ուզում եմ միասին սուրճ խմենք, որը թեյ, որը սուրճ, դե գնացինք, սիրելիներս։ Ջուրը պատրաստում էի։ Սիրելի հետևորդներ, սպասեք մինչև մեր սուրճը պատրաստ լինի, ես գնամ մի հատ կարամել բերեմ։ Ոնց որ արդեն լինում է, սիրելի հետևորդներ։ Չեմ ուզում տակը ուժեղացնեմ, որ շուտ լինի, բայց ուժեղացրի։ Արդեն մեր սուրճը եփվեց։ Այս օջախը անջատեմ։ Հիմա միասին խմենք, սիրելի հետևորդներ։ Սիրելի հետևորդներ ջան, չմոռանամ զգուշացնել, որ բաժանորդագրվեք, կիսվեք, լայքեք, գրվեք ձեր մեկնաբանություններով, սիրելիներս։ Նախքան մեր սուրճը խմելը, YouTube-ը մի հոգու անուն է էլի ուղարկել, Հասմիկ Սիմոնյան, լավագույնը, որ միշտ ինքը մասնակցում է, իմ հոլովակները նայում է, ու իրան մեկնաբանություններ է գրում, սրտիկները դնում է։ Շնորհակալություն, Հասմիկ ջան, շնորհակալ եմ բոլորիցդ, սիրելիներս, բոլորդ էլ նայում եք, ես նայում եմ, տեսնում եմ, ովքեր են, ովքեր չեն, բոլորիցդ շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Դե հիմա մեր սուրճը, մեր թեյը խմենք, որ անցնենք մեր այսօրվա հաջորդ աշխատանքին։ Սա էս ինչ էր։ Ահա, քիչ ժամանակ հողամաս չէի գնացել, ինպես ամբողջ օրը անձրև ա գալիս էլի, մի խոտ ա լցվել, էդու սուս։ Տեսնենք, երևի այսօր հասցնեմ, եթե չհասցնեմ, վաղը կգնամ, լավ փիփերթ կա, հավաքեմ այդ փիփերթը։ Հույսով եմ, որ առավոտ շուտ ա ինձ հետ սուրճ խմողները շատ կլինեն այսօր։ Ասենք դե ինչ առավոտը չի լինի, ինչ որ ասենք կեսօրին։ Այսօր եղանակը շատ լավ ա, արևը բացվել, բայց ամպեր են երևում։ Երեկ էլ էր շատ լավ եղանակ, արևը լավ վառեց, բայց էլ լավ երեկոն անենց մի փոթորիկ բարձրացավ, ասենք ես ասաղ կքշի կտանի։ Բայց Ահա, սիրելի հետևորդներ ջան, ես իմ սուրճս խմեցի, ու ճիշտ են ասում, որ առավոտյան շուտ խմում ես, հագենում ես, էլի ոնց որ, ոնց ասեմ, սուրճը խմելը հենց առավոտյան շուտ ա, որ դու էլ հագենաս։ Իմ մոտը տենց ա, չգիտեմ, ձեր մոտ ոնց ա։ Դե, սիրելի հետևորդներ ջան, սրանով ուզում եմ եզրափակեմ իմ հոլովակը։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորիցդ, որ մինչև վերջ հետևեցիք իմ ալիքին։ Կհանդիպենք հաջորդ հոլովակին։ Ես ձեզ շատ սիրում եմ, սիրելիներս, անտարբեր մի անցեք, լայքեք և բաժանորդագրվեք։ Ստեղծում ձեզ, կհանդիպենք հաջորդ հոլովակին։